Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Կարծում եմ, որ Հայաստանում ոչ մեկի համար նորություն չի լինի ասել, որ քրեակատարական ոլորտը, քրեակատարական հիմնարկների պայմանները եւ պահման պայմանների եւ մի շարք փոխկապակցված հարցերի կապակցությամբ լուրջ խնդիրներ կան մարդու իրավունքների ոլորտում եւ հերթական ահազանգը ստացվել է սասնացրերի անդամների կողմից, ովքեր դատապարտվել են 2022 թվականին եւ պատիժ են կրում Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում։ Ես կփորձեմ այսօր անդրադառնալ մի շարք խնդիրների, որոնք բարձացվում են անձանց կողմից։ Ըստ էության այսքանը հետագայում պարզապես նշենք, որ ահազանգը ստացել եք, բայց խնդիրները համակարգային բնույթ են։ Խնդիրների մեծ մասը, գերակշիռ մասը այո համակարգային բնույթ են կրում եւ մանրամասն դրանց մասին կխոսենք կարծում եմ։ Շատ լավ, նշվում է, որ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում բացակայում է անվտանգության միջին գոտին։ Կխնդրեմ ներկայացնեք, սա ինչի հետևանք է եւ ինչպես կարող է, հա, այս սա ազդեցություն ունենալ դատապարտյալների վրա, խնդրեմ։ Այո, տեսեք, քրեակատարողական օրենսգիրքը սահմանում է գոտիների տարբերակում է մցնում, հա, քրեակատարողական հիմնարկների ներսում առկա է միջին անվտանգային գոտի, դրախիստ պայմաններ կամ մեղմ պայմաններ, բարձր անվտանգային գոտի, մեղմ պայմաններ, խիստ պայմաններ։ Հիմա կախված նրանից, թե ինչպիսի հանցագործության համար է դատապարտված անձը, ինքը տեղավորվում է համապատասխան գոտում, համապատասխան պայմանում այդ գոտու, և նաև կապված նրանից, թե որքան մասն է պատժի կրել նշված անձը։ Հիմա կոնկրետ իմ վստահորդները տեղավորվել են միջին անվտանգային գոտում ըստ օրենքի, սակայն իրականում այդ միջին անվտանգային գոտին բարձր անվտանգային գոտուց տարբերվում է ըստ էության տեսակցությունների քանակի մասով, հա, եւ այսինքն միջին անվտանգային գոտում բնականաբար տեսակցությունների թիվը տրամադրվող ավելի բարձր է, ինչպես նաեւ ազատ տեղաշարժման իրավունքի ավելի լայն հնարավորությամբ, մասնավորապես քրեակատարական օրենսգիրքը սահմանում է, որ միջին անվտանգային գոտում գտնվող անձը, եթե դա միջին անվտանգային գոտու մեղմ պայմանն է, ամբողջ օրվա ընթացքում ցերեկային ժամերի նկատի ունեմ, ունի որոշակի տեղաշարժման իրավունք քրեակատարական հիմնարկի ներսում, իսկ միջին անվտանգային գոտու խիստ պայմանում մինչև 3 ժամ, առնվազն 3 ժամ ներողություն, առնվազն 3 ժամ ազատ տեղաշարժվելու իրավունք։ Սակայն նման պայմաններ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկը չունի եւ ստացվում է, որ անձին, ովքեր որ տեղավորվել են ֆորմալ առումով միջին անվտանգային գոտու խիստ պայմանում, իրենք նույն ուրեմն զբոսանքի իրավունքն են ստանում, ինչ որ այլ դատապարտյալները, այն դատապարտյալները, որոնք տեղավորված են բարձր անվտանգային գոտում, մասնավորապես օրվա ընթացքում 1-ից 2 ժամ զբոսանք, որը իրականացվում է ըստ էության փակ տարածքում, կրկին մի հատ խցում։ Այսինքն սա է առաջնային խնդիրը, որով տարբերվում է, եւ նաեւ տեսակցությունները, ինչպես նշեցի, տեսակցությունների թվով է տարբերվում, տեսակցությունների խնդիրների մասով երևի առանձին պետք է խոսել, այնտեղ ավելի նաեւ այլ խնդիրներ են առկա։ Շատ լավ, շենքային պայմանների վերաբերյալ եւս ահազանգ կա, մասնավորապես տեսակցությունների, ինչպես նշեցի, քսենյակների պայմանների, խցերի, կխնդրեմ մանրամասներ ներկայացնեք։ Սա էլ երևի նորություն չի լինի, բոլոր փաստաբանները գիտեն, որ թե քնչական, այսինքն քնիչների հետ քնչական գործողությունների իրականացման սենյակները փաստաբանի հետ առանձնատեսակության սենյակներից սկսած, մինչև կարճատև եւ երկարատև տեսակցությունների սենյակները, բոլորն էլ անխիթար վիճակում են գտնվում, հատկապես Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում սարսափելի պայմաններ են, այնտեղ նույնիսկ փաստաբանի կամ քնչական գործողության կամ փաստաբանի տեսակցության համար այդ պայմանը հնարավոր չէ բավարար համարում, դա անմարդկային պայմաններ են, այնտեղ պատուհանները վնասված, չգիտեմ, պատերը կիսաքանդված, ինչ խոսք արդեն անձի մտերիմների հետ, ընտանիքի հետ կարճատև եւ երկարատև տեսակցությունների պայմանների հետ կապված, այնտեղ եւս սարսափելի իրավիճակ է տիրում։
մասնավորապես նաև անձունի միաժամանակյա 4 մեծահասակի եւ 5 անչափահասի հետ տեսակության իրավունք, հա, երեխայի հետ տեսակության իրավունք քրեակատարական հիմնարկի ներսում, սակայն կահավորանքը թույլ չի տալիս դա անել, որովհետեւ օրինակ առկա է մեկ անկողին, 3 սենյակներից 2-ում ընդհանրապես 2-ում պատվան չկա, 1-ում պատվան կա ջարդված, այսինքն գիշերակացի հետ կապված այդ խնդիրներն են առկա։ Եվ բացի կահավորանքից նաև սանիտարահիգիենիկ պայմաններն են, հա, շատ վատթար։ Սրանք անմարդկային պայմաններ են, որոնցում հնարավոր չէ կազմակերպել պատշաճ տեսակցություն, հատկապես եթե խոսքը գտնվի երկարատև տեսակցությունների մասին, հա, եւ երեխաների հետ տեսակցության մասին։